Ասացին, որ ընդա աշխատավարձ է, լավ է, կարելի աշխատել, ոնց ասած, փող վաստակել։ Որտեղ? Ֆրանսիա։ Ես գնացի Ֆրանսիա։ Ավադացեք 2 ամիս էլ էլ չէ, ի մնացի արդեն հիաստափվա։ Ճիշտ է, երկիրը լավ երկիր է։ Ամեն ինչ կա, բայց մեզ անասանելի։ Այսինքն տարիքը, հետո մինչև դոկումենտ չունենաս աշխատավարձ, չեն թողի աշխատես, դու իրավունք չունես, իսկ ասենք փախստականի կարգավիճակը ես չուզեցի այդպես։